66-ամյա Ադելաիդա Հարությունյանը տարիներ շարունակ ապրում է մայրաքաղաքի կենտրոնի շենքերից մեկի շքամուտքում։ Ճամպրուկներն ու հնամաշ առարկաները իրար վրա դիզելով իր համար կացարան է ստեղծել հարկերի արանքում։ Ոչ ազգական ունի, ոչ բարեկամ, ոչ էլ անգամ անձնագիր, որ ստանա իր հասանելիք թոշակը։ Այնքան տեղ եմ գնացել, ուժեմ ես ադայելը։ Ամիսներով, տարիներով շարունակ։ Ես արդեն չգիտեմ։ Այն օրը գնացի թոշակի տեղը, մի հատ քնի քանից իրար դեպից 1000 դրամ փող տվեց։ Ասում եմ թաղեմ իրանց, որ իրանք սենց են անում։ Ամոթե չեն անում։ Թոշակը ի՞նչ ա, 20 քանի հազարատ է 30-ը, ի՞նչ կանա։ Պետք է վերս չեն տա։ Դա լի ասեց, ասում են սոված մերի։ Թոշակս ի՞նչ ա, 20 տարուց ավել աշխատել եմ, աշխատանքային երկու գրքի տարել եմ։ Ամենուր ավելը ձեռս առնում եմ այդպես, հիվանդ եմ կոկորտ, որ մի բան մաքրեմ, մի բան անեմ, ինձ փոխտամ։ Տաքսիստն է, դեռ շուտ է տա, կուտում է խնդրին։ Այս պետության համար ես գոյություն չունեմ, անձնագիրն ինչ է, որ չեն տալիս։ Դժվարությամբ համաձայնելով խոսել տեսախցիկի առաջ ասում էր անոթ հեվանկինը, ավելացնելով, եթե գոնե թոշակ ստանա, կգնա վարձով կապրի։ Հա հիմա չէ կարա վարձով ապրեք, հիմա սենց վիճակում։ Հիմա որ թոշակը ստանա, ես վարձով կապրեմ, բայց չեն տալիս։ Խիչ եմ կարա, որ թոշակը ստանա, ես մի 19000, 10000 այդ էժանտում կարամ ճարեմ։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում գիտեն անոթևան Ադելաիդայի մասին։ Ասացին թոշակը չեն կարողանում ձևակերպել, քանի որ որևէ տեղ գրանցված չէ։ Հարցին թե ինչպես կարող է գրանցում ունենալ մի մարդ, ով ոչ տուն, ոչ տեղ ունի, ոչ հարազատ ու բարեկամ, նախարարությունից հորդորեցին դիմել անոթևանների կացարան։ Այստեղ էլ տնորեն Շավարժ Խաչատյանը հայտարարեց, թե կինո հոգեկան խնդիրներ ունի եւ թեպետ իր գլխավորած կացարանում նման խնդիրներով մարդկանց չեն ընդունում, այդուհանդերձ պատրաստ է բացառություններ անել, խոստացավ կուքնեն Ադելաիդային պաստաթղթերը կարգավորել և թոշակ ստանալ, եթե դիմի իհարկե։ Ըստ կառավարության սոցիալ-աջակցության մասին օրենքի, մենք իրավունք չունենք հոգեկան հիվանդներին մեզ մոտ պահելու, բայց մենք ուզում ենք որպես հայկին աջակցել իրեն, որ կարողանանք իր փաստաթղթերը հանել, բայց ինքը չի ցանկանում, իսկ մենք ստիպողական իրան չենք կարող բերել, դա մարդու իրավունքների խախտում է, մենք մարդուն չենք կարող ստիպողական բերել։ Այսօր, երբ նորից այցելեցինք տիկին Ադելաիդային, ոչ նրան տեղում գտանք, ոչ էլ իրերը։ Հարևաններն ասացին, թե կինը միայն ցուրտ եղանակներին է պատասպարվում շքամուտքում, իսկ տաքորերին տեղափոխվում է շենքի բակ։ Իդեպ հենց հարևաններից էր հետաքրքիր մանրամասներ իմացանք Ադելաիդայի անցյալից։ Կինը պատահական չէ այս բակը ընտրել որպես կացարան։ Ժամանակին նա 4-սենյականոց բնակարան է ունեցել հարակից շենքում։ Անոթևան կնոջ ինքնաշեն կացարանը իր նախկին բնակարանի պատուհանների տակ է։ Հարևան Տիգրանը մեզ պատմեց, որ Ադելաիդայի հետ մի բակում է մեծացել։ Ներկայիս հիվանդ ու թափառաշրջիկ կնոջը ժամանակին շրջանայինի գեղեցկուհի էին անվանում, հիշում է նա և ավելացնում։ Կինը պարզապես խարդախության զոհ դարձավ և փողոցում հայտնվեց որդու և ազգականների պատճառով։ Խաբել է, իրան թողել աստեղ ու գնացել է Ամերիկայում, բավականին բարվոք վիճակում է ինքը, ու իրան որ հարցել են, որ գոնե մորը օգնեց, ինքը ասել է, որ ես մեր չունեմ։ Այդ է նկարագիրը, ինքը բավականին լավ կյանքով ապրի, ինքը չի հանդուրժում, իրան համարում է, որ իր տան մոտ ինքը ապրի։ Դե հիմա մեր, այն որ ասում եմ, մի հայատում մենք, ես ինչ ծնվել եմ, ես ճանաչում եմ իրան, դե բնական է, ոչ մեկից ցավալի է, բայց մեր օգնելու բանից վեր է։ Այսօր Ադելաիդան ավլում է իր մանկության բակը, որպեսի նախկին ընկերներն ու հարևանները օրվահացի փոխտան և որպեսի ոստիկանություն չդիմեն տարածքից վտարելու համար։ Ասում է, կորցրել եմ հավատս մարդկանց հանդեպ, այդ իսկ պատճառով հրաժարվում է այլևս դիմել որևէ պետական կառույցի։ Հերիքա բոլա, սկոլկը մեզ, սկոլկը զագազիլի ձեզ, մյուս տակ մոշն է ռազվի, սա ինչ կարելի ասենց վիճակ, ես ով եմ մարդ եմ, ես արդեն ի վիճակի չեմ, ես ինչ բանա, ես ինչ խայտարակություն է։